Իսակովի պողոտայի պրոբլեմը դա Նիկոլ Փաշինյանն է։ Ինչի համար Նիկոլ Փաշինյանը։ Մենք պիտի ուշադրություն դարձնենք այն ուղղություններով, որտեղ որ Նիկոլ Փաշինյանը հաճախակի գնում է, դա կլինի դեպի Իջևան կամ դեպի օդանավակայան, այդ ճանապարհները իրենց սուր պարտքն է, տարին 3-4 անգամ ասֆալտը քերեն, նորից անորակ ասֆալտը փռեն։ Համ իրանք փող են աշխատում, որովհետև անորակ ասֆալտը սարքելով նորից բյուջեից դուրս են գնում, մյուս կողմից էլ իրենք ապահովում են Նիկոլ Փաշինյանի փափուկ երթևեկություն, այսինքն պրոբլեմը դրանում է կայանում։ Կապված խցանումներին ի՞նչն է պատճառը, դա քաղաքը 8 տարվա մեջ այս ոչուբարովները 8 միլիարդ դոլար պարտք են վերցրել, Երևան քաղաքում մի հատ նոր հանգույց, մի հատ նոր ենթակառուցվածք չեն կառուցել իրենք, հասկանում եք, դա ողբերգություն է ուղղակի, 8 տարի լինես երկրի իշխանություն ու ոչինչ, ուղղակի ոչինչ չանես, հասկանում եք, դա մենք արձանագրում ենք որպես փաստ, որ 8 միլիարդ դոլար վերցրել են այս մարդիկ 8 տարվա մեջ, իսկ Երևանում մի հատ նոր ճանապարհ, մի հատ նոր հանգույց չկա կառուցված։ Բաժանորդագրվեք Արմատ Մեդիայի ալիքներին սոցցանցերում, հետևեք մեզ նաև Armat Media AM կայքում։